Օրինացի երկիրը խնդիրներից չի բողոքում, այլ լուծում է դրանք, ասում է կուսակցության առաջնորդ Արթուր Բաղդասարյանը։ Մասնավորապես 4-րդ գումարման ազգային ժողովում ՕԵԿ խմբակցությունը 200 օրենսդրական նախաձեռնություն է հեղինակել։ Եթե մի քանի տարի առաջ մարդիկ ծիծաղում էին, երբ որ մենք խոսում էինք ավանների վերադարձի մասին, այսօր տասնյակ հազարավոր մարդիկ իրենց ավանները ստացել են։ Արթուր Բաղդասարյանը կենտրոն վարչական շրջանի ընտրողների հետ հանդիպման մենակ էր եկել։ Հավաքվածներին հիշեցրեց, ՕԵԿ-ը երբեք իր խոստումներից հետ չի կանգնել, որովհետև երբեք չի խոստացել այն, ինչ չի կարողանել։ Օրինաց երկիր կուսակցությունը երբեք 15 տարում իր ընտրողներին 5000 դրամ չի խոստացել։ Իր ընտրողներին խոստացել է լուսավոր ծրագրեր եւ դա իրականացրել է։ Արթուր Բաղդասարյանը հասկանում է, թե ինչու են մարդիկ ընտրակաշարք վերցնում։ Սոցիալական վիճակն է ծանր, բայց ընտրակաշարքները չեն խանգարում ընտրությանը։ Եթե ուզում եք, վերցրեք ընտրակաշարքը, սակայն կատարեք ճիշտ ընտրություն, ասում է նա և ընտրությունից 10 օր առաջ կոչ անում ընտրողներին։ Առաջնորդվեք պարտքի և պարտականության զգացումով։